վարչապետի ինքը ասաց, որ տարբեր սցենարներ է քննարկվում, եւ դուք գիտեք, որ այդ ուղևային կենտրոնը գտնվում է ըստերության կառավարության ներքո եւ տարբեր սցենարներ են քննարկվում, ինչ կարժենա նմանատիպ մոտեցումները, պետք է ասեմ, որ այս կորոնավիրուսի պայմաններում ըստերության գիտելիքը ձևավորվում է շատ գրեթե բոլոր երկրների մոտ համաչափ եւ շատ դանդաղ, որտեւ այն ինչ որ նա 3 ընդունել էր, կարող է վաղը չեմ իսօրը ընդունելի չլինի, այն գնահատականը, որ կարող է 3, կարող է վաղը չեմ իսօրը կտրուկ փոփոխվի, բայց սովորաբար մեր նման նմանատիպ երկրների համար մեկ շաբաթ էկոնոմիկ լոկդաունը արժանում է մոտավորապես հնայի 1.3-1.5% չափով ցուցանիշ։ Հիմա դա արդյոք ամբողջովին դրամաբանական կամ համադրել է Հայաստան, այստեղ է շատ գործոններ կա, ինչքան է տուրիզմի տեսակարգ, շիրը, այլ, բայց մոտավորապես միջինում գնահատական է սա։ Շնորհակալ եմ։ Այսինքն կարծիքը հերչում, որ գուցե նույնիսկ թոշակներ աշխատավարձեր վճարելու խնդիր ունենա, եթե գնա լոկդաունը։ Ձեր ասած շատ հարցադրումները առաջինը, ամենաառաջինը կապված են քաղաքացիների այդ համակեցության նորմերի ընդունելի վարքագծից, այսինքն ընդհանուր մինչև բիզնեսը, եթե այդ խաղի կանոնները վերցնում է, ինչքան է պահպանում եւ այլն, եւ տևողությունից ճգնաժամի։ Այսինքն սրանք պարամետրեր են, որ ամենօրյա ռեժիմում փոփոխվում են, բայց այո, եթե մենք գլոբալ դիտարկենք սցենարները, նման սցենարներ կիրառվել են, կիրառվում են այլ երկրներում, և չի բացառվում, որ կիրառվեն նաև Հայաստանի Հանրապետությունում։